Սա հաշվի առնելով այն հոխորտալից մեղադրանքները, որ հնչում էր ռուսական կողմից Ադրբեջանի հասցեին, սա այդ քայլ է, բայց սա կանխատեսելի է, որի մասին ես բազմիցս նշել եմ նախորդ ամսվա կամ ամիսների ընթացքում, շատ պարզ էր։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանը շատ ավելի պետք է Ռուսաստանին, քան Ռուսաստանը Ադրբեջանին։ Ռուսաստանը չունի բավարար ուժ եւ ներուժ երկու ճակատի վրա կռվելու կամ պայքարելու մեկ։ Ռուսաստանի համար Ադրբեջանը պետք է որպես պատժամիջոցները շրջանցելու հնարավորություն, այսինքն արտահանելու համար Ադրբեջանի տարածքով նավթ եւ գազ, ինչպես նաեւ ներմուծելու շատ արգելված ապրանքներ։ Մյուս կողմից էլ դա այն ճանապարհն է, որը հույս ունի, ինչպես անցյալ օգոստոսին Բաքվում ասել էր հենց Պուտինը, Մոսկվա, Բաքու, Թեհրան եւ Հնդկական օվկիանոս, այդ ճանապարհը աշխատացնելու, գործածելու, որը միակ ըստ էության ելքն է Ռուսաստանի դեպի համաշխարհային բաց օվկիանոս,